Թումանյանի շաուրմա, տեղական միս, տարին 12 ամիս։ Բարև վարչապետ, ուրախ եմ ձեզ կրկին տեսնել, կարծես մեր տրադիցիոն այսպես հանդիպումները շարունակվում են։ Նախ եւ առաջ մեր զրույցը սկսելուց առաջ ուզում եմ ձեզ շնորհավորել, որովհետեւ լսել եմ, որ շատ հաջող էր ձեր այցելությունը Իրանի Իսլամական Հանրապետություն։ Ուրախ կլինեմ լսել այդ այցելության մանրամասները, բոլոր դեպքերում այն բոլոր արձագանքները, որ ես լսել եմ եւ ներսից եւ որոշ բարեկամներից դրսից, դրական են եղել, այնպես որ ուզում եմ շնորհավորել, որ հաջող այցելություն եղավ։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Այո, մեր այս աշխատանքային հանդիպումները պարբերական բնույթ են կրում եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք պարբերաբար կիսենք այն ծառայությունը, որ կուտակվում է մեր հարգեր շփումների աշխատանքային գործունեության ընթացքում եւ իհարկե քննարկենք առաջիկա անելիքները։ Այո, Իրանի Իսլամական Հանրապետություն տեղ ունեցած այցը շատ կարեւոր եմ համարում եւ շատ հաջողված։ Նաև երկու շաբթի օրը պատրաստվում եմ պաշտոնական այցով մեկնել Բրյուսել եւ միության մեր գործընկերների հետ քննարկելու մեր հետագա անելիքները։ Առաջիկա եմ արտաքին քաղաքական հարուստ օրակարգ ունենք, նաև այս տարի Եվրասիական տնտեսական միությունի նախագահանանք եւ միջկառավարական խորհրդի նիստերից մեկը տեղի կունենա Երևանում, նաև բարձրագույն տնտեսական խորհրդի նիստերից մեկը տեղի կունենա Երևանում եւ այս ողջ արտաքին քաղաքական օրակարգը իհարկե կարևոր է նաև ծառայեցնել մեր տնտեսական հարաբերության նպատակներին։ Տեղակ են, որ դուք էլ այս ընթացքում որոշ հանդիպումներ եք ունեցել, որոնք տեղավորվում են այս տրամաբանության մեջ եւ նաեւ կարևոր է այդ տեղեկատվությունները համադրել, որպեսզի դրանց հետագա իրագործումը պայմանավորվածությունների դառնա առավել արդյունավետ։ Այո, ես էլ, պան վարչապետ, ձեր հետ կիսվելու շատ բան ունեմ։ Մեր վերջին հանդիպումից հետո դուք տեղյակ եք իհարկե մանրամասներից, բայց լրացուցիչ մանրամասներ կուզենամ ձեր հետ կիսվել, մանավանդ իմ վերջին երկու այցելությունից, մեկը Ֆրանսիա, որտեղ նա տեղի ունեցավ բարեգործական հայկական ընդհանուր բարեգործական միության 90-րդ լիագումար ժողովը, որին ես մասնակցեցի, եւ որոշակի կառուցվածքային փոփոխություններ տեղի ունեցան բարեգործականում, սա մեր ազգային կարևորագույն սփյուռքի կարևորագույն կազմակերպություններից մեկն է, եւ այդ ընթացքում Փարիզում իհարկե հանդիպումներ կրկին ունեցա այն շրջանակում, որի մասին մենք բավական երկար ժամանակ խոսում ենք իրար հետ, աջակցելու Հայաստանի տնտեսական զարգացմանը, նոր տեխնոլոգիաների, կրկին անգամ ֆրանսիական շատ մեծ կազմակերպությունների հետ, լինի Թալեսը, Դասոն եւ այլն։ Եվ հետո իմ այցելություններ Մյունխենի անվտանգության կոնֆերանսին, որի ընթացքում մի շարք քաղաքական, ինչպես տեղյակ եք, մի շարք քաղաքական հանդիպումներ տեղի ունեցան, բայց նաև նրանից առաջ եւ վերջում ծրագրի ես հանդիպումներ ունեցա Հայդելբերգի համալսարանում, Մյունխենի տեխնիկական համալսարանում, Մաքս Պլանկի ինստիտուտում, եւ սա նորից ուղված են Հայաստանը դարձնելու ժամանակակից տեխնոլոգիաների երկիր եւ նպաստելու Հայաստանի տնտեսական արագաճին։ Ես որ խոսելու շատ բան ունենք։